Դավիթ Վանյան ծնվել է մարտի 8-ին 1968 թվականին Հայաստանի Հանրապետությունում, Բերդ քաղաքում։ Սովորել է Հայաստանի Հանրապետության Պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետում։ Ներկա պահին զբաղվում է բիզնեսով, նաև հայ-ուկրաինական միության նախագահն է։ Երկխոսության վարույթ լիդերների եւ իրենց գործունեության մեջ ամենահմուտ ներկայացուցիչների հետ։ Թեմա՝ դեպի Արարատ շարժում։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Այսօր Կրունկ TV-ի հյուրն է հայանվեր գործիչ, մեծ հայասեր եւ միևնույն ժամանակ համեստ եւ անկեղծ անձնավորություն։ Մեր խոսքը Դավիթ Վանյանի մասին է։ Բարև ձեզ, Դավիթ։ Մի քիչ մեզ պատմեք ձեր գործնական մասին։ Շատերին հետաքրքրում է, ինչ է նշանակում դեպի Արարատ գաղափարը։ Բարև Լենա ջան։ Դեպի Արարատը դա դեռևս իրակունքներում գտնվող, դեռևս իր նախնական ստադիայի մեջ գտնվող մի գաղափարախոսական շարժում է, որի նպատակն է ընդհանրապես հայությանը ընդհանուր հայտարարի բերել։ Ինչու դեպի Արարատ։ Դեպի Արարատ, որովհետև Արարատը խորհրդանշում է պատմական Հայաստանը։ Ընդհանրապես Հայաստանը, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը։ Դեպի Արարատ, որովհետև սրա մեջ բոլոր տեսակի հայկական հարցերը տեղավորվում են։ Դեպի Արարատ, որովհետև վերջի վերջո յուրաքանչյուրս պիտի կարողանանք հասկանալ, որ անկախ նրանից որտեղ ենք ապրում, խոսում ենք բարբարով, թե գրական հայերենով, հայ քրիստոնյա ենք, թե հայ մուսուլման, կաթոլիկ ենք, թե ավետարանչական, անկախ նրանից, թե որտեղ ենք ծնվել, Բաքվում, Թբիլիսիում, Երևանում, թե Սիրիայում, անկախ նրանից, թե ում բարեկամն ենք, ինչ բարբարով ենք խոսում, մենք պիտի սկսենք հավաքվել, մենք պիտի հավաքվենք մեր արմատների շուրջ, յուրաքանչյուր հայ պիտի աշխարհում հասկանա, որ իր նպատակը դա Հայաստանի Հանրապետությունն ու Արցախի Հանրապետությունն է եւ ապագա հայկական պետականության, հզոր պետականության կերտումը, Հայաստանի հողահավաք գործունեությունը, հայ ժողովրդի կայացումը։ Սա քաղաքական կուսակցություն չէ, սա իշխանություն գալու նպատակ չունի, բայց դեպի Արարատը կկարողանա այնպիսի մի պորտկում առաջացնել, որի հետևանքով մենք կկարողանանք մեր մասնատված ժողովրդի մասերը իմի վերել։ Ես վստահ եմ, որ դա հնարավոր կլինի։ Ձեր կարծիքով մարդկային հատկանիշներից ամենակարևորը ո՞րն է։ Ինձ համար ամենակարևոր հատկանիշը դա հավատարմությունն է։ Ինձ համար ամենամեծ կորուստը դա մարդու կորուստն է, երբ մարդը կենդանի է դեռևս։ Բնականաբար ազնվությունը մարդկային հարաբերություններում։ Ես հին տեսակի մարդ եմ։ Ես հին դպրոցն ավարտած մարդ եմ։ Ես մեր հին արժեքների շուրջ եմ։ Ինձ համար սրանք են կարևոր։ Բնականաբար հայրենասիրությունը, սերը դեպի ծնողները, սերը դեպի բալիկները, սերը դեպի ընտանիքը, սերը դեպի մարդը։ Մարդը պիտի մարդուն սիրի։ Ես մի քիչ այսօրվա աշխարհը դժվար եմ հասկանում, երբ մարդիկ սկսել են մտածել միայն դրամի ու սեփականության մասին։ Այդպես չպիտի լինի, ավելի կարևոր արժեքներ կա։ Ինչպիսի մասշտաբների է հասնում դեպի Արարատը եւ որ երկրներում եք ծավալում ձեր գործունեությունը։ Ճիշտն ասած, դեպի Արարատը մի քիչ ինձ զարմացրեց, այսինքն ես ինքս չէի սպասում, որ այսպիսի արձագանք կլինի, որովհետեւ ես ամենատարբեր տեղերից զանգեր եմ ստանում եւ մենք պայմանավորվում ենք, որ ես պիտի գնամ այդ երկրները, այսինքն դրանք տարբեր երկրներ են, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Բելգիա, Իսպանիա, Ուկրաինա, Հայաստան, Ռուսաստան, Վրաստան։ Դավիթ, ի՞նչ տարիքի կոնտինգենտի հետ եք նախընտրում աշխատել եւ ինչու։ Դեպի Արարատը այնպիսի մի գաղափարական շարժում է, որի նպատակը հատկապես երիտասարդությանն արթնացնելն է, որպեսի հայ երիտասարդը կարողանա հասկանալ իր տեղը աշխարհում, հասկանա, որ ինքը պիտի ժամանակակից աշխարհին ադեկվատ լինի, մի բան էլ ավել, արջևում լինի, առաջամարտիկ լինի։ Հայ երիտասարդը պիտի հասկանա, որ ամեն ինչ հարց լուծելով չի, կապերով չի, այլ պիտի սովորի, իմանա, տեղյակ լինի, սպորտային կեցվածք ունենա, համապատասխանի ժամանակներին, համապատասխանի ոչ միայն որպես հայ մարդ, այլ որպես մարդ ընդհանրապես, սիրտը լայն բացի, աշխարհ կարողանա տեղավորել։
սա շատ կարևոր է։ Դրան հասնելու համար մարդու մեջ պիտի հայ մարդուն արթնացնենք։ Սա է կարևոր։ Ինչու եմ ես երիտասարդների հետ դա անում, որովհետև իրենք վաղվա սերունդն են, որովհետև իրենք են, որ պիտի փոխեն այս ամեն ինչը։ Սա հերու նպատակ ունեցող շարժում է։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ մենք դեռևս մինչև մեծ արհավիրք որոշ ժամանակ ունենք։ Ես կարծում եմ, մենք այդ ժամանակը պիտի կարողանանք օգտագործել, որպեսզի մեր ժողովրդին կազմակերպենք։ Ինչպես մենք գիտենք, դուք շատ եք աշխատում, մի քիչ մեզ պատմեք ձեր աշխատանքային օրակարգի մասին։ Ես ոչ թե աշխատում եմ, այլ ապրում եմ այս հարցերի շուրջ։ Ես չէի ասի, որ իմ աշխատանքային օրակարգը հագեցված է ժամացանցով, ես ինձ ժամին վեր կենալ։ Ես առավոտից մինչև իրիկուն և հաջորդ առավոտ ապրում եմ այս հարցերի շուրջ։ Ապագա ձեր նպատակները դեպի Արարատի վերաբերյալ։ Ուրեմն ես ուզում եմ, որ մենք մյուս տարի անպայման մի կոնֆերանս գումարենք, որտեղ պիտի ներկայացված լինեն բոլոր քաղաքները, որտեղ մենք արդեն կանք, Ուկրաինայում և Եվրոպայում։ Այդ կոնֆերանսը պիտի ծրագրային դրույթներ ընդունի, թե ինչ է դեպի Արարատ, ընդունի կանոնադրություն, թե ինչպես պիտի դեպի Արարատի խորհուրդները աշխատեն, դրանք կոորդինացիոն խորհուրդներ են, որոնք այն քաղաքներում, որտեղ կան, պիտի ուղղակի զբաղվեն կոորդինացիոն աշխատանքով։ Ինչպիսին եք տեսնում հայ երիտասարդության ապագան։ Ընդհանրապես ես ուզում եմ, որ այն, ինչ մենք ստեղծում ենք, ես ուզում եմ, որ յուրաքանչյուր տեղում ստեղծվածը ֆինանսական ինքնուրույնություն ունենա։ Այսինքն, եթե մի տեղ հավաքվում են 5-10 երիտասարդ և ոչ միայն երիտասարդ, իրենք պիտի հասկանան, որ մասնակից են մի շարժումի, որը պիտի տեղերում կարողանան իրենք իրենց ապահովել, եթե պետք է փող աշխատեն, եթե պետք է իրենց աշխատածից մաս տան, եթե պետք է որոշակի միջոցառումներ կազմակերպեն, որոնք կարող են եկամուտ բերել, եթե պետք է ֆինանսական ներդրումներ անել, ես ուզում եմ, որ հայ մարդը ինքնաբավ լինի։ Ես չեմ սիրում, երբ գնում ես միտեղ, տեսնում ես, որ մի 50 երիտասարդ հավաքվել են, ասում են փող չունենք, ծնողները չեն տալիս, ստեղծեք, դուք արդեն 20 տարեկան եք և ավել, ձեր տարիքին շատերը շատ բաների են հասել, պիտի ստեղծեք, պիտի կարողանաք ստեղծել, եթե դուք ասում եք մենք չունենք, դա չի նշանակում, որ դուք մեղք եք գործել, բայց դուք կարող եք փորձել ստեղծել դա, սա շատ է կարևոր։ Եվ օրինակ այսօր մենք Դնեպրոպետրովսկում մի փոքրիկ ժողով ունեինք և այդ ժողովի ընթացքում մենք այս հարցը դրեցինք, ես ասեցի իրենց, որ ամենակարևորը նա է, որ բացի այն, որ դուք պիտի ես ինչ հարցերը կարողանաք լուծել, դուք պիտի կարողանաք ապահովել ձեզ, մեկ տարվա մեջ պիտի կարողանաք մի մեքենա ստեղծել, պիտի կարողանաք գրասենյակ ունենալ, պիտի կարողանաք շարժվել, շարժունակ լինել, համակարգիչ ունենալ, այսինքն ժամանակին պիտի կարողանաք համապատասխանել, դրա համար աշխատելը պետք, իսկ աշխատելը գիտեք ոնց է, մենք հայ ենք, աշխարի տարբեր մասերում տարբեր բիզնեսների ու տարբեր կապերի տեր, մեկս մեկի օգնելով, մեկս մեկի աջակցելով, այնակ ես սրճարանը, որտեղ մենք նստած ենք, Տիրոջ անունը Տիգրան Տիգրանյան, այդպիսի մեկն է, որ բացի օգնելուց այնքան մարդու է տեղ տալիս սրտի մեջ, այդպիսին պիտի լինի հայը։ Որոնք են դեպի Արարատի ամենակարևոր նպատակները։ Դեպի Արարատի նպատակը նա է, որպեսզի զուգահեռ կապերի շնորհիվ կարողանանք այնպիսի մի տարածք ստեղծել, որը ապագայում հնարավորություն կտա համահայկական համագումար հրավիրել։ Դեպի Արարատը ունի հեռահար նպատակներ և մոտակա նպատակներ։ Մոտակա նպատակներն են առաջին հերթին կազմակերպել գոյություն ունեցող խմբերի առաջին կոնֆերանսը, որտեղ պիտի ընդունվեն ծրագրային դրույթները, այսինքն կազմակերպությունը պիտի սկսի ապրել, որից հետո դեպի Արարատ ունի հեռահար նպատակներ։ Հեռահար նպատակներն են աստիճանաբար ստեղծել այնպիսի մի հնարավորություն, որպեսի ամենատարբեր համահայկական կազմակերպություններ կարողանան հավաքվել ընդհանուր համահայկական ռազմաստրատեգիական կենտրոնների ստեղծման շուրջ, համահայկական համագումարի, նրա կողմից գործադիր մարմնի ստեղծման և հայկական կազմակերպությունների համար ընդունեն մի կոդեքս, համաձայն որի հայկական բոլոր կազմակերպությունները ապագայում պիտի իրենց աշխատանքները կիզակետեն հանուն Հայաստանի։
Այսինքն, մենք հիմա ապրում ենք մի երևույթի պայմաններում, երբ համայնքներ ինքնաբավ լինելով, իրենք իրենցով զբաղված, շատ լավ բյուջե ունենալով, շատ էլ լավ ապրում են։ Մի տեսակ մոռացել են, որ իրենք ընդեղ թիկունքում երկիր ունեն։ Մենք պիտի կարողանանք համայնքները կապել մեր երկրի հետ, ծառայեցնել մեր երկրին։ Հակառակ դեպքում ես իմաց չեմ տեսնում համայնքային գործունեության մեջ։ Սա մեկ, երկրորդը։ Քանի որ քաղաքական իրավիճակն է շատ բարդ, այսպիսի քաղաքական պայմաններում միայն մենք կարող ենք մեր երկրի անկախության երաշխիքը հանդիսանալ, եթե կարողանանք կազմակերպվել որպես ազգ։ Սա երկրորդը։ Երրորդը, մենք կկարողանայինք այնպիսի ինստիտուտներ ստեղծել, օրինակ բանակի ինստիտուտը, մենք կկարողանայինք այնպես անել, որ Հայաստանում լիներ մի զորամաս, որտեղ արտասահմանում բնակվող հայերը կարող էին գալ և տարեկան 15 օր ծառայել, զգալ իրենց երկրի համը, զենք բռնել, լսել, թե ինչպես է երկիրը պահպանվել, պաշտպանվել, հասկանալ, որտեղ է իրենց երկիրը։ Եվ աստիճանաբար պատկերացրեք, որ եթե մենք կարողանայինք, չեմ ուզում թվեր ասել, մի լուրջ թվականակ ապահովել, Հայաստանում ապրողն էլ կհասկանար, որ մենք արդեն մի ընդհանուր ազգ ենք, մենք մի մեծ ազգ ենք, կամ օրինակ, եթե մենք համահայկական ներդրումների բանկ ստեղծեինք, որտեղ կկարողանայինք ֆինանսավորել հայ մարդկանց առանց տոկոսադրույքի, կամ ենթադրենք, եթե մենք հյուրանոցային համակարգ ստեղծեինք, որտեղ դրսից եկողները կկարողանային 2-3-4 օր ապրեին անվճար։ Հասկանում եք, մենք եթե շարժ ստեղծենք դեպի Հայաստան, մենք կստեղծենք հնարավորություն, որ դրանց 10-20% կմնան, կսիրեն իրենց երկիրը, կուզենան ծառայել այդտեղ։ Ես ընդհանրապես ապագան Հայաստանի տեսնում եմ մի երկիր, որը դարձել է համայն հայության կենտրոնը, որտեղ ամբողջ հայությունն է մասնակցում երկրի կառուցմանը, որտեղ երկպարլամենտ համակարգ է, որի վերին պալատը ներկայացնում են ամբողջ աշխարհի համայնքները։ Պատկերացրեք, որ մենք 40 երկրում ձևավորված համայնքներ ունենք, և ունենք մի վերին պալատ, որը ձևավորված է համայնքների կողմից և Արցախի Հանրապետությունից, ենթադրենք, իսկ ստորին պալատը Հայաստանի Հանրապետության դեպուտատներն են, և նախագահ, վերին պալատ, ներքին պալատ, հակակշիռների քաղաքականությամբ մենք կկարողանայինք մեր երկիրը դարձնել համայնհայության ձգտումների առարկա։ Այսպես պիտի մտածենք, դեպի Արարատի նպատակը այս ստանդարտները սերմանելն է, սերմը տալն է, մնացածը իրեն իրենք ապահովի։ Ձեր ամենանվիրական երազանքը հայրենիքի վերաբերյալ։ Ուզում եմ տեսնել հզոր երկիր, ինտենսիվ երկիր։ Ես վստահ եմ, որ ապագայում սահմաններ, հասկացությունները վերանալու են։ Ես գիտեմ, որ ապագայում հաղթող են ժողովուրդները, որոնք ունեն կազմակերպված համայնքներ։ Եթե մենք կարողացանք մեր համայնքները կազմակերպել ու ծառայացնել հայ ժողովրդի նպատակներին, մենք լինելու ենք աշխարհի համար մեկ ժողովուրդը։ Ես դրանում վստահ եմ։ Ես ուզում եմ մի երկիր տեսնել, որը նաև տարածքաշրջանի լիդեր է։ Ես մի երկիր, որտեղ որ գալիս են և արաբները, և պարսիկները, և վրացիները, և եթե պետք է նույնիսկ թուրքերը գալիս են, տեսնում են, սովորում են, հասկանում են։ Մենք պիտի երկիր ստեղծենք, որը այդ բարդ ռեգիոնում, որտեղ ամենատարբեր աշխարհական վեկտորներ են բախվում, այդ վեկտորների վրա մենք պիտի կարողանանք բարձրացնել մեր նավը։ Իսկ դա անելու համար մենք պիտի համահայկական մեր գործոնը ձևակերպենք։ Շնորհակալություն, Դավիթ, ձեր հետ վարած հարցազրույցը շատ բովանդակալից էր և ուսանելի։ Ձեզ շնորհակալություն, շնորհավորում եմ, որ դուք ես պրոյեկտը ստեղծել եք, կռունկ։ Գիտեմ, որ դրա համար նաև որոշակի ֆինանսական ռիսկերի եք դիմել։ Ես դա ողջունում եմ, ես կարծում եմ, որ իմ հենց այդպիսի երիտասարդներն են, որ պիտի ապագայում տնորինեն մեր կյանքը, մեր վաղվա օրը։ Ձեզ եմ շնորհակալ։ Ցանկալի է, որ հայ երիտասարդությունը շատ ունենա ձեր նման Դավիթներ։ Դեպի Արարատ միասին Լենա Մարգարյան, Եվգենի Տարասով, Կրունկ TV։